Բարև ձեզ հարգելի դիտողներ, հայկական նախագիծ հասարակական կազմակերպության մարզահոս հաղորդաշարի հերթական թողարկումն է եւ այսօր մենք գտնվում ենք շատ յուրահատուկ մի վայրում։ Մենք գտնվում ենք Լոռու մարզում, Մադան գյուղի տարածքում եւ առավելապես գտնվում ենք Մադան գյուղի մի շատ յուրահատուկ տեսարժան վայրում, որի պատմությունը մեզ նաև օգնելու է այսօր խոսելու մի քանի կարևոր թեմաների, մի քանի կարևոր հիմնահարցերի հետ, որոնք առնչվում են ոչ միայն այս տարածաշրջանի պատմությանը, այլ նաև խոշոր հաշվով առնչվում են, այսպես ասենք, հավերժական հայկական հիմնահարցերին։ Իմ անունը Վարուժան Գեղամյան է, ես թուրքագետ եմ, իմ ընկեր Հրանտ Միքայելյանն է, տնտեսագետ, քաղաքագետ եւ մենք ներկայացնում ենք հայկական նախագիծը։ Եվ այսօր խոսելու ենք մի խումբ հարցերի մասին, որոնք կարելի է այսպես անվանել ժողովրդագրությունից մինչև տարածաշրջանային աշխարհաքաղաքականություն։ Ընտրել ենք այս վայրը ոչ պատահական, գտնվում ենք Լոռու մարզի Մադան գյուղում։ Մադան գյուղը ինչ որ առումով յուրահատուկ է թե Հայաստանի պատմության մեջ, թե Հայաստանի ներկայիս աշխարհագրության մեջ եւ հնարավորություն է մեզ տալիս առավել այսպես վառ կերպով ներկայացնել այն խնդիրները, որոնց շուրջ ուզում ենք այսօր խոսել։ Հրանտ, խնդրեմ շատ հակիրճ ներկայացնես, որտեղ ենք մենք, ինչու ենք ընտրել այս տեղը եւ խոշորաշով ինչ պատմություն ունի այն։ Այս գյուղը հունական գյուղ է, որը գտնվում է Լոռվա մարզում։ Երևի շատերդ գիտեք, որ Լոռվա մարզում մի քանի հունական գյուղ կա եւ այս պայմանությամբ հունական բնակչությունը այստեղ շատ քիչ է մնացել, բայց այնուամենայնիվ դարերով հույն եւ հայ ժողովուրդը ապրել է կողք կողքի նաեւ Հայաստանում, ոչ միայն բյուզանդական կայսրությունում, ոչ միայն արևմտյան Հայաստանում, այլ նաեւ Հայաստանում, արևելյան Հայաստանում։ Այսօրվա Հայաստանում, Հայաստանի Հանրապետության եւ այս գյուղի բնակչությունը այստեղ եկել է 1752 թվականին, տեղափոխվել է դեր վրաց թագավորի կողմից եւ այստեղ մենք մեծ հաշվով փորձ ենք ձեռք բերել կողքի ապրելու։ Այս պայդրությամբ մենք գիտենք, որ Հայաստանը գրեթե մոնոէթնիկ երկիր է։ Միակ խոշոր փոքրամասնությունը եզդիական համայնքն է։ Սակայն իրականում բազմէթնիկ երկիր լինելու կամ բազմմշակույթ երկիր լինելու Հայաստանը շատ ավելի լայն հնարավորություններ ունի եւ ոչ միայն եզդի ժողովուրդը, այլ նաեւ հույն ժողովուրդը եւ իհարկե նաեւ այլ ժողովուրդները, որոնք այս պահի բնակվում են Հայաստանում։ Սակայն այս պայդրությամբ Հայաստանը քաղաքական փորձ չունի բազմամշակութայինությունը կառավարելու եւ այդ բազմամշակութայինությունը դարձնել ոչ թե ինչպես որ շատ հաճախ ընկալվում է որպես վտանգ, այլ նաեւ առավելություն, որի իրականում Հայաստանը հնարավորություններ ունի։ Բայց մինչև այդ հարցերին խոսել Հրանտ, ինչու են հայտնվել այստեղ հույները։ Բերել է այստեղ Հերակլես թագավորը Վրաստանի, այսինքն այս տարածքը ինչ որ առումով գտնվում էր նաև փաստացի այսպես աշխարհաքաղաքական մի քանի գործընթացների կիզակետում։ Կարող ես շատ հակիրճ ասել, թե ինչ, որտեվ մենք նույնիսկ այս չնայած այս եղանակային պայմաններին, այս բարդ ըստ էության հատուկ ենք եկել այստեղ, որ մեր ետևում էլ դուք տեսնում եք այն եկեղեցին, որ տեղի հունական համայնքն է կառուցել 19-րդ դարի ամենասկզբին եւ այն փաստացի արդեն ավելի քան 200 տարեկան է։ Ինչ գործընթացներ են եղել, որ թվացյալ այսօրվա հատկապես հայի աչքերում հերու Հունաստանը եւ հերու հույները հայտնվել են իրականում, այսպես ասած, ճիշտ մեր կողքին, մեր երկրի տարածքում, ինչպես է դա ստացվել։ Այստեղ մի շատ հետաքրքիր բան պետք է իմանանք։ Իրականում ոչ այդքան հերու Հունաստանից են եկել, այլ մոտիկ Հունաստանից։ Այսինքն Սև ծովի ափին Պոնտոս տարածաշրջանը, որը մոտիկ է Վրաստանի այսօրվա սահմանին, Տրաբզոն քաղաքը գտնվում է այդտեղ եւ ուրիշ քաղաքներ, այդտեղից են եկել այստեղի բնակիչները։ Ինչու։ Եվ եկել են ոչ միայն այստեղ, այլ նաեւ հարակից գյուղերը։ Իսկ ինչու 18-րդ դարում սկսել է զարգանալ նաեւ արդյունաբերությունը եւ այն մեր պատկերացումը, որ միայն գյուղատնտեսությունն է եղել առաջ, այդքան էլ ճիշտ չի եւ արդեն 18-րդ դարից արդյունաբերությունը սկսեց զարգանալ։ Մենք այստեղ նույնիսկ կարող ենք տեսնել այս ֆոնին սարերի գույնը եւ այստեղ պղինձը եւ մոլիբդենը մեծաթիվ է եւ այդ արդյունահանումը
շարունակում է արդեն 200 տարուց ավել։ Ախտալայի հանքը իհարկե բոլորին հայտնի է։ Ամենահայտնին, այո։ Այո, բայց իհարկե ոչ միակը չէ եւ ստեղ համարյա ամեն գյուղում որոշ հանքավայրեր կան։ Եվ հիմնականում նրանք զբաղվել են դրանով եւ նաեւ պետք է հաշվի առնել, որ հունական բնակչությունը այդ պահին արդեն արդյունաբերությունում զբաղվելու փորձ ուներ, որը ճուներ տեղի հայկական բնակչությունը։ Եվ այսպիսով հունական բնակչությունը բերվեց այստեղ նաև նույն տրամաբանությամբ, ինչպես որ հին ժամանակներում տեղափոխում են ժողովուրդներին, որոնք պետք է ինչ որ արհեստները զարգացնեին նոր բնակավայրում։ Ինչպես հայերին օրինակ Շահ Աբբասի ժամանակ Իրանում հայտնի տեղափոխում են եւ փաստացի մերոնք այնտեղ զբաղվում են այն ոլորտներով, որոնք որ ամենալավներն այսպես զարգացած ժամանակի Հայաստանում հիմնականում առևտրականություն, վաճառականություն, ոսկեչություն եւ այլն հարակից ոլորտներ։ Անշուշտ եւ նաեւ ինչպես որ օրինակ Տիգրան Մեծը կապադովկիցիներին տեղափոխեց Հայաստան, կամ ինչպես դա արդեն ուրիշ պատճառ ուներ, բայց մենք կարող ենք տեսնել արդեն 10 տարի առաջ Հայաստան եկել են սիրիահայեր եւ նոր արհեստներ զարգացրել են կամ նոր ոլորտներ։ Իսկ ինչպես է զարգացել գյուղի ճակատագիրը խորհրդային շրջանում եւ հետխորհրդային շրջանում, անկախության շրջանում Հայաստանի Հանրապետության։ Դե խորհրդային շրջանում ստեղ հիմնականում կայուն է եղել իրավիճակը, չնայած որ այս եկեղեցին ցավոք ոչ թե որպես եկեղեցի էր գործում, այլ որպես կինոթատրոն եւ իր մշակութային դերը այսպիսով չի կատարել, փորձել են ուրիշ դեր տալ այս եկեղեցուն, բայց մեծ հաշվով հույն ժողովրդի համար այդ հոգևոր կենտրոնի դեր ինքը չի խաղացել եւ զգալի մասով նաեւ այդ պատճառով հույն ժողովուրդը ինչ որ չափով կորցել է կապը այդ հողի հետ։ Բացի այդ, Հունաստանը 80-ականներին, 70-ականներին տնտեսական աճ է գրանցել, իսկ խորհրդային միությունը հակառակ, եւ 90-ականներին երբ տնտեսական փլուզում է եղել, չնայած որ հույն ժողովուրդը ամեն դեպքում հայ ժողովրդի հետ շատ սերտ կապեր ունի եւ այդպիսի որևէ էթնիկական պատճառ չկար հեռանալու, բայց տնտեսական պատճառ կար եւ քանի որ Հունաստանը տրամադրում էր այդպիսի հնարավորություն, բնակչության զգալի մասը գնացել է։ Մենք շարունակում ենք մեր զրույցը արդեն եկեղեցու ներսից, ինչպես գիտեք, հիշեցնում եմ, մենք գտնվում ենք Մադան գյուղում, ինքնին անունը Մադան գյուղի միջանկյալ ասեմ, որ շատ հետաքրքիր է, այն տարածաշրջանի լեզուներում նշանակում է ուրեմն հանք, այնպես որ Հրանտի հիշատակած լեռների երևացող գույնը իսկապես բնորոշում է տարածաշրջանը, մենք ամենուր այսպես շրջապատված ենք այստեղ բղնձով։ Եվ վերադառնալով Հրանտ մեր հիմնական զրույցին մենք փաստացի արձանագրեցինք, որ այս տարածաշրջանը ժողովրդագրական յուրահատուկ process-ների կենտրոն է եղել, որովհետև մենք ավանդապես ընդունված է համարել, որ Հայաստանում մեր հիմնական ժողովրդագրական խնդիրը եղել է հայեր եւ այս տարածաշրջան եկած թուրքեր, հա, այստեղ նրանց տարաբնույթ փոփոխությունները այս կամ այն հատվածում հայկական լեռնաշխարհի, բայց ստեղ փաստացի այն եզակի հատկապես նոր ժամանակներում եզակի երևույթներից է եղել, երբ որ փաստացի տարածաշրջանից ոչ միայն եկել են, այսպես կամ խառնվել են իրար այստեղի հիմնական արդեն դարձած երկու հանույթները, այլ այստեղ եկել են լրիվ նոր պայմանական, ասենք, նոր ժամանակների համար նոր հանրույթ, իդեմս պոնտացի հույները եւ փաստացի փոխել են ոչ միայն դեմոգրաֆիական պատկերը տարածաշրջանի, այլ նաեւ փոխել են տարածաշրջանի զբաղվածության պատկերը, հիմնելով նոր փաստացի մասնագիտացումներ եւ տարածաշրջանի այս հատվածը, լոռու այս հատվածը վերածելով փաստորեն Հայաստանի ինչ որ առումով արդյունաբերական ամենազարգացած կտորի։ Այո, ուղղակի մի փոքրիկ շտկում ոչ թե փոխվել է, այլ համալրվել է, որովհետև երբ որ մենք խոսում ենք հենց հայ-թուրքական այդ համադրության մեջ, ապա այո, այդտեղ փոխում է, որովհետև կա ժողովրդագրական քաղաքականություն, որը հիմնականում թուրքերի կողմից միտված էր, որպեսզի հայկական բնիկ էլեմենտը այստեղից չեզոքացվի, նվազեցվի եւ իր քանակը նվազեցվի եւ որպեսզի թուրքական բնակչությունը այստեղ մեծամասնություն դառնա։ Հույների դեպքում այդ բնակչությունը եկել է, մի քանի գյուղ զբաղեցրել է եւ դարերով ապրել է,
բայց պատկերը այնքան չի փոխվել, ինչքան համալրել է, որովհետև նոր ստեղծած պատկերը կայուն էր եւ հայերի եւ հույների համար։ Այսինքն Հայաստանում չէր տարվում հույների ասիմիլյացիոն քաղաքականությունը, բայց հույները նաև չէին փորձում ինչ որ հայերի տեղից ինչ որ բան փոխել։ Եվ սա ցույց է տալիս, որ հայերը իրականում շատ էլ լավ կարող են գոյատևել տարբեր ժողովուրդների հետ։ Ուղղակի եթե չկա պետական ճնշում, եթե չկա այդ արտահայտված կրոնական թշնամանք եւ եթե չկա առհասարակ թշնամանք եւ կա հասկացություն ընդհանուր շահի, որը հույների հետ եղել է։ Եվ խոշոր հաշվով ինչ որ արվում է, այստեղ մենք նաև տեսնում ենք այդ քո նշած համակեցության այսպես լավ դրսևորումը, երբ որ խոշոր հաշվով քրիստոնեական Հայաստանի սրտում կամ մի հատվածում մենք տեսնում ենք քրիստոնեական մեկ այլ եկեղեցու, քույր եկեղեցու, հա, արդեն ուղղափառ ուրեմն հունական եկեղեցու ներկայությունը, որը ինչ որ առումով շատ ներդաշնակ է ամբողջ այսպես պատկերին եւ խոշոր հաշվով այս եկեղեցու մոտ գալու գաղափարն էր դրանից բխած մեր մոտ, որ մենք փորձենք տեսնել, ցույց տալ ձեզ, որ Հայաստանը իսկապես շատ իրականում հարուստ է եւ այսպես դեմոգրաֆիական տեսանկյունից եւ մշակութային ամենատարբեր շերտերի տեսանկյունից եւ այս լոռու հյուսային այս հատվածը Աղթալա Ալավերդու ձորակը այս առումով հատկապես առանձնանում է դեպի Հունաստան, հա, ուրեմն կապերով կամ հունական կապերով եւ այս առումով էլ միևնույն ժամանակ մեր համար խնդիր է ցույց տալ, որ ձեզ ցույց տալ հարգելի դիտողներ, որ ինչքան բազմազան է Հայաստանը, բայց միևնույն ժամանակ ցույց տալ, որ մենք այդ հարստությունը, որ հնարավոր է կապիտալիզացնել այսօրվա աշխարհում ամենատարբեր ոլորտներում մենք դա չենք կարող եւ դրա վառ վկայությունը այս եկեղեցու վիճակն է, որը եթե դուք հիմա տեսնում եք այսպես ընդհանուր կադրերում ինչքան անմխիթար վիճակում է այն գտնվում, մինչդեռ այն կարող է լինել հայ-հունական համագործակցության ամենագրավիչ խորհրդանիշներից մեկը, լինելով նորից եմ ասում Հայաստանի Հանրապետության այս պահին հյուսիսում, հա, ոչ թե կենտրոնում, որտեղ ամեն ինչ կենտրոնացված է այս պահին, հա։ Եվ այստեղ ես նաև ուզում եմ ասել, որ այդ բազմամշակութայնությունը եւ հրանտի նշած հնարավորությունը համակեցության, երբ որ քո դիմացինը այդ ճշնամանքը եւ պլաններ չունի քեզ, քո հետ իսկապես պլաններ ունի համակեցության մեջ գտնվելու, այլ ոչ թե քեզ զավթելու, գրավելու, նվաճելու եւ քաղաքական մակարդակում այդպիսի պլաններ չկան, ինչը որ ցավոք սրտի այսօր արտահայտում է Թուրքիայի եւ Ադրբեջանի քաղաքականության մեջ Հայաստանի եւ հայության նկատմամբ, եթե այդ համակեցությունը կա, այդ համակեցությունը նաև շատ հզոր գործիք է տարածաշրջանային քաղաքականություն վարելու։ Փորձեմ բացատրել, ներկայացնել այս միտքս։ Տեսեք, երբ որ մինչև 2020 թվականի սեպտեմբեր ամիսը, մինչև պատերազմը, Մերձավոր Արևելքում կար ոչ միայն ընդգծված հարգանք հայերի նկատմամբ, որովհետև փաստացի Հայաստանը կարողացել էր 1990-ականների սկզբին ըստ էության իրեն անհավասար պետության, գուցե նույնիսկ կարելի ասել դաշինքի դեմ թուրք-ադրբեջանական կռվել եւ այդ կռվում հաղթանակ տանել, հա, եւ հայկական բանակը փաստացի ոչ միայն ուներ համարումը տարածաշրջանում կարող բանակի, այլ նաև Հայաստանը որպես այդպեսին ընկալվում էր մի պետություն, որը կարող է դիմադրել իրենց մեծ ուժերին, հա։ Եվ դա գումարվում էր նաև ընդհանրապես տարածաշրջանում հայերի նկատմամբ դրական վերաբերմունքին ու ստացվում է մի իրողություն, որ Հայաստանը ընկալվում էր որպես պետություն, որը կարող է պաշտպանել նրանց, ովքեր որ ճնշվում են մեծ ուժերի կողմից։ Իսկ ովքեր են նրանք, հա, ովքեր են որ գտնվում են անընդհատ ճնշման ներքո։ Դրանք Մերձավոր Արևելքի կրոնական, ազգային այն փոքրամասնություններն են, որոնք հնաբնակ են, այսինքն բնիկ են այս տարածաշրջանում շատ դեպքերում, սակայն զրկված են սեփական պետական միավորից։ Խոսքը օրինակ եզդիների մասին խոսքը ասորիների մասին է, արամեացիների մասին է, քրիստոնյա արաբների մասին է եւ այլն, հա, եւ այդ հանրույթների մոտ տարբեր ժամանակների ամենատարբեր ձևով դրսևորվում էր այսպես յուրահատուկ դեպի Հայաստան հայացքը, որ Հայաստանը ընկալվում է որպես պահապան, պաշտպան։ Այսօր ցավոք սրտի պատերազմից հետո այդ ուրեմն կերպար, այդ իմիջը մասամբ տուժել է, բայց այն դեռ չի վերացել եւ հետեւաբար մեզ համար հնարավորություն է տալիս, դաշտ է տալիս, որպեսզի մենք իրան
իրականացնենք տարածաշրջանի մեր քաղաքականությունը, այդ թվում նաև հենվելով այսպիսի ընկալման վրա, որ Հայաստանը եւ հայությունը դա այնտեղն է, որտեղ բոլորը կարող են համակեցությամբ ապրել եւ ամենակարևորը կարող են ուրեմն տեր կանգնել այդ համակեցության մաս կազմող ամենատարբեր ուրեմն ժողովուրդների ու ազգերի պաշտպանությանը։ Այս առումով հայ-հունական համագործակցությունը այսօր առավել քան ակտուալ է նորից դառնում, որովհետև խոշոր հաշվով Հունաստանը եւս այն նույն սպառնալիքները ունի, որը որ այս պահին կանգնած են Հայաստանի հայության առջև, իդեմս հատկապես թուրքական, այսպես ագրեսիայի արևելյան միջերկրական ծովում, թուրքական ագրեսիայի դեղուցների հարցում, Էգեյան ծովում եւ այլն։ Այսինքն մենք այսա տեսնում ենք եւ պատահական չէ 2020 թվականի ամռանը շատ մոտ էին այդ երկու պետությունները հերթական անգամ լիարժեք պատերազմի մեջ մտնելու, էլ չեմ խոսում որ հույն թուրքական հակամարտությունը խոշորաշոր շարունակվում է Կիպրոսում արդեն որերորդ տասնամյակն է։ Շատ լավ է, որ այսպիսի իմիջ Հայաստանը ունեցել է։ Հույս ունեմ, որ գոնե ինչ-որ չափով պահպանվել է, որովհետև իրականում այդ իմիջը պետք է օգտագործել եւ ոչ միայն իմիջ, այլ արդեն իրականություն դարձնել, որովհետև բազմաթիվ ժողովուրդներ, որոնք նաեւ մեզ բարեկամ են, որոնք բնիկ ժողովուրդ են, որոնք մեր եղբայրական ժողովուրդներն են, իհարկե մենք գիտենք եզդի ժողովուրդների մասին, բացի այդ ասորի ժողովուրդը, որը Իրաքում դեռևս բնակվում է, չնայած որ շատ ավելի փոքր թվով կանց դեռևս 30 տարի առաջ, մոտավորապես 1.2 միլիոնից մինչև 200,000-ը նվազել այդ թիվը, բացի այդ արդեն Լիբանանը, որը այն հին ժողովուրդների ինչ որ հավաքելու տեղեր, ինչ որ իմաստով այդ դերը կորցնում է եւ շուտով ամբողջությամբ կորցնելու է։ Սիրիան համարյա ամբողջությամբ կորցրել է այդ պատկերը եւ բացի այդ նույն հույնները կամ հունական եկեղեցու ներկայացուցիչները ամբողջին արևելքով ապրում են։ Եվ բացի այդ էլի փոքր քրիստոնեական եկեղեցիներ կան, որոնք եւս մեզ բարեկամ են կամ եւս շատ հետաքրքիր եւ մեզ հետ ինչ որ չափով կապ ունեցող էթնոգրաֆիկ խմբերն են։ Առաջին հերթին մենք կարող ենք նրանց աջակցել, նրանց մշակույթի պահպանության գործում, որովհետև նրանք այդ պետություն չունեն, իսկ մենք պետություն այնուամենայնիվ ունենք։ Ուրիշ հարց, որ մենք այդքան էլ շատ չենք տեր կանգնել նույնիսկ մեր մշակույթին։ Եվ իհարկե այս քայլով պետք է սկսենք, բայց չպետք է դրանով սահմանափակվենք, մենք պետք է տեր կանգնենք նաև այդ ժողովուրդների մշակույթին, որը պահպանության անշուշտ կարիք ունի, եւ լեզվին, եւ ճարտարապետության, եւ այլ մշակութային տարրերին, երգին եւ այլն եւ այլն։ Բացի այդ, գուցե այդ մարդիկ կարող են տեղ գտնել Հայաստանում։ Ես միշտ կողմնակից եմ եղել, որ Արցախի այն տարածքներում, որոնք ցավոք սրտի կորցրել ենք այս պատերազմում, մենք բնակեցնենք նաև այդ ժողովուրդների ներկայացուցիչներին եւ գուցե նույնիսկ մեծ թվով, որովհետեւ նրանք դեր ունեն պահպանված բավականին մեծ գյուղացիական բնակչությունը, որը մենք այս պայդրությամբ ունենք, բայց այն քչացող է եւ չունենք հնարավորություն համալրելու adekvat առումով եւ գուցե գյուղացիական մշակույթը վերակենդանացնել կամ գյուղատնտեսությունը վերակենդանացնել նաեւ այդ մարդկանցով եւ նաեւ մենք կարող ենք փորձել ձեռք բերել այդ փորձը ժողովուրդների միջև համակեցության Այստեղ նաև ուրիշ հարցեր կա։ Շատ հաճախ խոսում է, որ այ Հայաստանին պետք է բազմազգություն, որպեսզի տնտեսապես զարգանա։ Եվ մարդիկ, որոնք դա ասում են, շատ հաճախ չեն հասկանում, որովհետև բազմազգություն ինքնին տնտեսական զարգացումը չի կարող բերել։ Հակառակ կարող է նույնիսկ քաղաքական կայունությունը խաթարի։ Այստեղ առաջին հարցը այն է, թե այդ բազմազգության ներկայացուցիչները ովքեր են։ Մենք շատ հաճախ ասում են, դե ովքեր որ լինեն։ Օրինակ հնդիկներ, թուրքեր եւ այլն։ Հարցը այն չի, թե բազմազգություն որպես սկզբունք, այլ հարցը այն է, թե ում հետ է համակեցություն ապրում։ Եվ ուրիշ հարց, ինչպես է դա կազմակերպում։ Կարողանում ես դա կազմակերպել, որ դա համակեցություն լինի, այլ ոչ թե ինչ որ գետոյացված վիճակներ կամ թշնամանք, որովհետեւ մենք տեսնում ենք բազմաթիվ երկրներում այս պայդրությամբ աշխարհում այդ խնդիրները կան։ Եվ մեզ համար առաջին խնդիրը պետք է լինի, որ Հայաստանը դրանով բարգավաճի, այլ ոչ թե ինչ որ խնդիրներ ունենա, բայց նաև այդ ժողովուրդները, որոնք ստեղ կան եւ նրանց ներկայացուցիչները ստեղ բնակվեն, եթե նման հնարավորություններ ստեղծվի։ Իհարկե հիմա շատ ավելի նվազեն այդ հնարավորությունները, որովհետեւ զգալի մասով տարածքները կորցված են, բայց նույնիսկ հիմա ինչ որ հնարավորություններ կան, օրինակ այս գյուղը հիմնականում լքված է, հա։ Հատկանշական է նաև այն, որ մենք ժամանակին չօգտագործեցինք այդ հնարավորություն եւ Սիրիայից նույն ասորի գաղթականներին չընդունեցինք
եւ այդ թվում ազատագրված տարածքներում չեն բնակեցրել Արցախի, այո։ Իսկ հիմա Ադրբեջանը փորձում է այդտեղ սիրիացի թուրքմեններին բնակեցնել։ Եվ փոխում է ամբողջ տարածաշրջանի դեմոգրաֆիական պատկերը, որը նաև ազդելու է քաղաքականության վրա։ Այո, եւ նաև մի բան էլ կարեւոր է։ Ինչպես մենք չունենք ժողովրդագրական շատ արագ աճող ռեսուրս, այնպես էլ Ադրբեջանը չունի։ Բայց Ադրբեջանը գիտի այնտեղը, որտեղից կարող է այդ ռեսուրսը ստանալ։ Մենք դրա մասին ուղղակի չենք մտածել, չնայած այդ նույն տեղն է։ Սա իր հերթին ինչ է նշանակում Հրանտ։ Սա նաև նշանակում է, որ Ադրբեջանը ունի ժողովրդագրական քաղաքականություն, ունի ժողովրդագրական պլանավորում եւ փորձում է այդ ազգամիջյան հարաբերություններ կառավարել, իսկ մենք այդ մտածելակերպ դեռ չունենք։ Գուցե արժի զարգացնել։ Եթե մենք կարողանանք այդ համալրումը անենք եւ կարողանանք դա կազմակերպել, նաեւ կարողանանք այդ բազմազգության մենեջմենթը անենք պետական մակարդակով, դա Հայաստանի պետական կառավարման, երկարատև պլանավորման եւ այլ ինստիտուտների ամրացմանը բերի, որովհետեւ իրականում այն պետությունը, որը կարողանում է ազգամիջյան հարաբերություններ կազմակերպել եւ այն պետությունը, որը նման փորձ չունի, դրանք որակապես տարբեր պետություններն են։ Եվ Հայաստանի խնդիրներից մեկը նաեւ դա է, որովհետեւ Հայաստանում մարդիկ սովոր չեն այդ համակեցությանը եւ շատ հաճախ չեն կարողանում պատկերացնել այդ հասարակությունը։ Դրա եւ վատ եւ լավ կողմերը։ Եվ այսպիսով սա կարծում եմ նաև ինստիտուցիոնալ փորձ կարող է բերել Հայաստանին, ոչ միայն նաև տնտեսական, նաև մշակութային առումով եւ քաղաքական փափուկ ուժը։ Եվ այո, այդ փափուկ ուժը հատկապես նաև տարածաշրջանում, որովհետեւ մենք անընդհատ կրկնում ենք, որ այս պահին մենք կարիք ունենք նայելու այն տարածաշրջանին, որ մեր բնական արեալն է գործունեության, մեր զոհարավերքին եւ փաստացի այդ համակեցության դրական օրինակները, ինչպես նաև այն արդեն մեր քննարկած իմիջը Հայաստանի որպես այդ ճնշված ժողովուրդների, փոքր ժողովուրդների պահապան, պաշտպան երկրի պետության, ապաստան երկրի, այո, այդ բերծարարքումը ըստ էության մեր փափուկ ուժի կարևորագույն գործիքներից մեկն է լինելու եւ եթե մենք դա անենք եւ փաստացի նաեւ սրա համար մենք պատրաստի նաեւ ինչ որ առումով մեխանիզմներ ու համակարգեր ունենք, իդեմս օրինակ հայ առաքելական եկեղեցու, որը չնայած բազմաթիվ խնդիրների այնուամենայնիվ շարունակում է գործել մեր զորքի ամենաթեժ կետերում, այսինքն այն բոլոր հատվածներում, որտեղ նույնիսկ հայության քանակը զգալիորեն պակասել, ընդհանրապես քրիստոնյաների թիվն է պակասել, բայց այնուամենայնիվ այն շարունակում է գործել եւ ունենալ հեղինակություն։ Դիցուք ասենք Իրաքը ամենալավ դրա օրինակն է, Սիրիայում մեր ասենք Հալեպում մեր եկեղեցին շարունակում է գործել, չնայած այս բոլոր անցնող տարիների դժվարությունների, մեր դեսպանատի հիպոթեզությունը միակների միջոցով որ չփակվեց այդ ամենաբարդ տարիներին քաղաքացիական պատերազմին, որը խոսում փաստ է եւ ոչ այլ ինչ է, քան այդ այսպես ամրության իմիջ, հա, որը կարելի է կապիտալիզացնել եւ օգտագործել եւ այս առումով եթե փորձենք նաեւ ամփոփելու լինել, ապա կարող ենք ասել, որ սա եւս մեկ ինչ որ առումով չօգտագործված մեր կողմից հնարավորություն է եւ ինչ որ առումով խորհրդանշում է այս եկեղեցու վիճակը այդ մեր այդ չօգտագործված համակեցության դրական փորձի մեր արտաքին ներքին քաղաքականության մեջ եւ վերջապես պետք եթե մի քիչ ավելի պատկերը փորձենք մեծացնել նաև առիթ ստեղծելու համար հաջորդիվ խոսելու սրա մասին, ապա մենք իրականում ականատես ենք լինում, որ խոշոր հաշվով ամբողջ տարածաշրջանը գնում է այդ մոնոէթնիկության, փոխվում է տարածաշրջանի այն բնիկ դեմքը, քրիստոնեական, այսպես իսլամական համատեղ կեցությունը վերափոխվում է, դառնում է միայն իսլամական համակեցության եւ փաստացի այս պահին միակ կղզյակը այս խոշոր տարածաշրջանում, որտեղ դեռ հնարավոր է այդ երկակի համակեցություն, այսինքն քրիստոնեական ամենատարբեր եկեղեցիների, ամենատարբեր ազգերի եւ այլ դավանանքների ուրեմն հետևորդների դրական համակեցություն եւ ինչ որ առումով նաեւ դրանով պաշտպանվածություն հնարավոր ճնշումներ, այս բանին նա կարող է ապահովել Հայաստանը եւ ապահովում է փաստացի միայն Հայաստանը։ Ինչ կլինի մի քանի տարուց, երբ մեր զորարարքում քրիստոնյաների թիվը հասնի քրիտիկական նվազագույնի կամ ընդհանրապես վերանա, շատ ինչպես շատ երկրներում, ասենք Իրաքում քրիստոնյաները գրեթե մոտ են այսպես վերանալուն, հա։ Ինչ կլինի դրանից հետո շատ պայստման բարդ է պատկերացնել այս պահին, եթե դրան նախապես չպատրաստվել։ Սիրելի հետևորդներ, սիրելի դիտողներ, հայկական նախագծի մարզահոսի հերթական թողարկումը հիշեցնեմ, որ մենք նկարահանում ենք Մադան
գյուղում, որ գտնվում է Լոռու մարզում, Լոռու հյուսիսում, մենք գտնվում ենք այդ գյուղի եկեղեցիներից մեկում, հունական, կառուցված ճիշտ 2 դար եւ մի քիչ ավելին առաջ եւ հույս ունենք, որ հաջորդիվ այստեղ այցելության ժամանակ եկեղեցին վերանորոգված կլինի, իսկ դա հնարավոր է այն դեպքում, երբ որ Հայաստանը մեր քննարկած հարցերի համատեքստում նախաձեռնի ու իրականացնի անհրաժեշտ քաղաքականությունը, թե արտաքին միջավայրում, ընդ որում համագործակցելով հունական կողմի հետ, նաև ընդհանուր սպառնալիքների զսպման տեսանկյունից, թե ընդհանրապես գիտակցելով իր տեղն ու դերը տարածաշրջանում եւ անելով անհրաժեշտ նախապատրաստական աշխատանք եւ անհրաժեշտ նախաձեռնությունները։ Առնվազն մեր կողմից որպես հայկական նախագիծ մենք բարբերաբար դրա մասին կհիշեցնենք, բարբերաբար դրա մասին կբարձրաձայնենք, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը դա ոչ միայն այն մարդիկ են, որոնք որոշում են կայացնում ինչ որ գրասենյակներում, ինչ որ աշխատասենյակներում, այլ նաև հենց մենք ենք։ Այնպես որ կհանդիպենք, շնորհակալություն, հետևեք մեր թողարկումներին, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, մեր Facebook-յան ալիքին, մենք փորձենք հնարավորինս շատ եւ համապարփակ կերպով անդրադառնալ այն բոլոր հիմնահարցերին, որոնք առնչվում են Հայաստանին ու հայությանը։ Շնորհակալություն։